Հայաստանում վերջին տասնամյակում մեծ թափով զարգանում է մեդալաբաշխությունը։ Բոլոր գերատեսչությունները տասնյակ մեդալներ, շքանշաններ ու պատվոգրեր են բաժանում։ Ամեն հնարավոր առիթով իրար մեդալ են տալիս ու ստանում։ Նոյեմբերի 28-ին Հանրապետության նախագահը մասնակցեց Արցախյան ազատամարտում տարած հաղթանակներում նշանակալի ներդրում ունեցած 5-րդ մոտորաձգային կամավորական բրիգադի կազմավորման 25-ամյակի միջոցառմանը և հայրենիքի սահմանների պաշտպանության գործում ցուցաբերած նվիրումի համար 10 ազատամարտիկի երախտագիտության մեդալ տվեց։ Նրանից հետ չմնաց վարչապետը։ Հենց հաջորդ օրը մի դյուժին մեդալ ու շնորհակալագիր էլ Կարեն Կարապետյանը բաշխեց նույն առիթով, նույն բրիգադի ներկայացուցիչներին։ Անտրամաբանական է։ Հիմա այդ բրիգադը որքանով պետք է կարևորի վարչապետի ստացած մեդալը, եթե նախագահից արդեն նախորդ օրը նույն բանի համար ստացել է։ Մանավանդ որ խորհրդարանական կառավարման համակարգի դեռ ամբողջությամբ չենք անցել և նախագահն ավելի բարձր է վարչապետից։ Յուրաքանչյուր գերատեսչություն իր մեդալն ունի, որով պարգևատրումներ է անում զանազան բաների համար։ Հայաստանի Հանրապետությանը մատուցած ծառայությունների, երկարամյա օրինակելու անբասիր աշխատանքի, մատաղ սերնդի կրթության, ուսման մեջ գերազանց առաջադիմության, բնապահպանության կամ գյուղատնտեսության բնագավառում նշանակալի ավանդի, փրկարարական աշխատանքի և այլնի համար։ Հայաստանի նախագահի գործունեության ամբողջ ընթացքում ընդամենը 1 դեպք է եղել, որ նա այցելել է հիմնարկի տոնին և 1 մեդալ տվել։ Դա նոյեմբերի 28-ն էր։ Հատուկ հնչական ծառայության կազմավորման տասնամյակին նվիրված հանդիսավոր նիստին շնորհավորեց իրավակարգի և օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար պետական պարգևով խրախուսեց ծառայության աշխատակիցներից մեկին, ասաց, որ ժամանակի ընթացքում բոլորին էլ կպարգևատրի։ Այնպիսի տպավորություն է, որ Հայաստանում որդեգրել են ոչ ոքի առանց մեդալի չթողնելու քաղաքականություն։ Եթե մեդալ չեն տալիս, ուրեմն տալիս են կոչում, պատվոգիր, շնորհակալագիր։ Այդ համատարած մեդալաբաշխությունը բավականին թանկ հաճույք է։ Հայաստանի կառավարությունը, օրենսդիր և դատական մարմինները, նախագահի ապարատն ու Երևանի քաղաքապետանը միասին ամեն տարի 100 միլիոն դրամից ավելի գումար են ծախսում մեդալների վրա։ Դրանց գները տարբեր են, սկսած 14,000 դրամից մինչև 60,000 դրամ։ Ամենաշատը մեդալով պարգևատրում է Պաշտպանության նախարարությունը։ Միայն 2016 թվականին 3,000-ից ավելի մեդալ է պատվիրել։ Հաջորդ խոշոր մեդալատուն ոստիկանությունն է, 1,800 մեդալ, որոնց համար վճարել է 15 միլիոն դրամ։ Նախարարությունների հատկացումները բոլորի միասին կազմում են 35 միլիոն դրամ, նախագահականինը 10 միլիոն։ 2016-ին Երևանի քաղաքապետարանը 70 մեդալի համար 1.7 միլիոն դրամ է ծախսել։ Հայաստան եկած որևէ պաշտոնական միջոցառման մասնակից առանց մեդալի մեր երկրից չի գնում։ Կոչում, շնորհակալագիր, տարբեր գերատեսչությունների մեդալներ, համալսարանական մեդալ կամ գոնե պատվավոր դոկտրի կոչում, բայց անպայման ինչ-որ բան ստանում է։ Մեդալների տրամադրումը երբեմն զավեշտի է հասնում։ Օրինակ 2015 թվականի փետրվարի 25-ին Զորավար Անդրանիկի ծննդյան 150-ամյակի կապակցությամբ երկրապահ կամավորական միության նախագահ Մանվել Գրիգորյանը Զորավար Անդրանիկին պարգևատրեց սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանով։ Զորավար Անդրանիկի ծննդյան 150-ամյակի կապակցությամբ հրամայում եմ Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորական միության բարձրագույն պարգև սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանով պարգևատրել Անդրանիկ Թորոսի Օզանյան։ Այսպիսի մոտեցմամբ չի բացառվում, որ առաջիկայում էլ որոշեն, ասենք, Կոմիտասին կամ Հովանես Թումանյանին պարգևատրել։ Իդեպ հաճախ մեդալ են տալիս այնպիսի մարդկանց, որ այդ քայլը վիրավորանք է համարվում մյուս մեդալ ստացածների հասցեին։ Հատկապես վերջին շրջանում շատ քննարկվեց այն հարցը, թե օրինակ քանի падգամավոր կա խորհրդարանում, որ հայրենիքի պաշտպանության բնագավառում մատուցած ծառայությունների համար մեդալներ ունի, այնինչ ոչ պատերազմի է մասնակցել, ոչ էլ ծառայել զինուժում։ Այսօր բազմաթիվ ազատամարտիկներ կան, որոնք տարբեր տարիների պարգևատրվել են տարբեր մեդալներով, պատվոգրերով, շքանշաններով, սակայն ապրում են ծայրահեղ ծանր պայմաններում։ Հիշենք, թե ինչպես 2013-ին մի շարք ազատամարտիկներ պահանջելով արժանապատիվ վարձատրություն, թոշակ, աշխատանք, սոցիալական պայմաններ մեդալներ վերադարձրին, մեկն ունի հաշմանդամության երկրորդ կարգ, չունի բնակարան, բայց մեդալ է վաստակել, մեկ ուրիշն ունի լուրջ առողջական խնդիրներ, բայց բուժում չի ստանում, երրորդը բազմազավակ է, նպաստի հույսին։ Նրանց մի մասը հենց 5-րդ մոտորաձգային կամավորական բրիգադի ներկայացուցիչներն էին, որոնց ընկերները նոյեմբերի 28-ին Սերժ Սարգսյանից և Կարեն Կարապետյանից մեդալների հերթական խմբականակը ստացան։ Ո՞վ է տվել ձեր մեդալը, որ այդքան վիրավորված եք մեսար։ Ինչ կապ ունի վաճապետ։ Արցախից եմ ստացել պաշտպանության նախարարությունից։ Եթե ինձ քաջի մեդալով պարգևատրում են, եւ իմ ազգին ժողովուրդը խեղճ ու կրակ որը հասը վարսակում է ստրուպի նման,
ես չեմ կարող այդ մեդալը ընդունել։ Այսօր մենք որպես բողոքի ցույց մեր պետական պարգևները հետ ենք հանձնում, որովհետև այս պետական պարգևները կրում են եւ առաքինի ազնի զինվորներ, եւ ցավոք կրում են նաեւ ավազակները։ Մենք ոչ պաշտոն ենք ուսում, ոչ էլ եսի ինչ ենք ուսում։ Մենք ընդհանուր առմամբ ուսում ենք մեր բոլոր ազատամարտիկների իրավունքները, որ չոտնահարվի, պաշտպանվի մեր շահերը, ու որ մենք որպես ազատամարտիկ զգանք մեր հայրենիքի մեջ, որպես մարդ զգանք։ 2013 թվականի մայիսի 28-ին Հանրապետության տոնի արդիվ հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով պարգևատրված երջանկահիշատակ Լևոն Խեչոյանը հրաժարվեց ընդունել մեդալը հայտարարելով. «Շնորհակալ եմ վստահության և մեդալի համար, սակայն այն չեմ կարող ընդունել, երբ այս չափերի արտագաղթ կա մեր երկրում, երբ իմ եղբայր ազատամարտիկները չդիմանալով սոցիալական ծանր պայմաններին նստացույց են անում, գուցե լավ չեմ գրել իմ գրքերը, մարդկանց չեմ կարողացել համոզել, չլինել այդպիսին, որ երկրում էլ այս վիճակը չլիներ»։ Սերժ Սարգսյանը հայտարարել է մինչև 2040 թվականը երկրի բնակչությունը 4 միլիոն դարձնելու մասին։ Կհաջողվի դա թե ոչ, դժվար է պնդում անել, բայց եթե դա չհաջողվի, որպես փոփանք, կարելի օրինակ երկրի մեդալակիրների թիվը հասցնել միլիոնի, ինչ վատ կլինի որ, և հոգ չէ, որ այդ մեդալների մի մասը սոցիալական խնդիրներից դրտված էլի կհայտնվի վերնիսաժում, որտեղից մեդալ չստացածները կկարողանան կոպեկներով գնել ու իրենք էլ դառնալ մեդալակիր։